Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվան ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականը Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական չի Իտալական չի Գերամո մարացի Իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ ենք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոշ գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այլ նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Արջևում սարեր ու ճանապար, Արջևում երկու տարի դժվար, Թող ունախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպա, No me cangun Zimoner et mec Tocun en cocov Corso me encartar Chemor aire ni camer Mes no me zachtun Mes no me ampar Ամբարձում, այդ տղա ամբարձում, խոտու աննորմալ չես, ամբարձում Չես կորում Այ մարդ, հես որ ֆրում եմ, տեղը չեմ գտնում տո Դու իչի ես քեզիկ տանեմ Չէ, ես կգնամ Կսեմ իչի Ասպեմ տերմ ես մեր ռշտունի գորդը իշկան ալավասը, գիշերվակեսին մարժն է պատի տարի։ Ինկը ռշտունն է, 2011-ի սեպտեմբեր ամիս, գիշեր, ռշտուն։ Վատ չեր։ Ասպեմ չարժեն է, դս ռեպ գրենք ընթասկում, կարդ հնգել է։ Այդտա դուլը մի ադեմ գիր կարդտա սորվի, հետո նոր ռեպ կարդալու մասին մել ադեմ։ Վարուշ Բամելիք Սեցյանին ինչ ասի։ Ինչ որ քեզ էի ասա։ Բայինքը։ Դենք դեն ասմամ, ձև չկա, երկը պտի վաղի իմանս։ Դետու է վաղի իմացի։ Աղպերս չեմ ուզում է երկը երկը։ Այմար դու սորվի պրոստը կու գիտեն արութ համար, մնացածը թողի վերես էղա։ Եղավ։ Դեմունքը հետ մի գիտեն։ Մարորնի կուտես վերջը, հելը մարորնի ուտելու տեմ կնտում է։ Դիկ մարորնի ուտելու տեմ գիտեն, մարորնի ուտելու տեմ պսի գիտեն, այ Յանի պերանը ծարը լելի, պերանը ծարիկը մարոժին հալիգը։ Դե կնակնի։ Այ մար տնավշեն այնքան տարալ բերեցիր քունըցի արդեն փախավ տո։ Բա ինչ ենի, թողի ծարի տակ ենիր։ Այդ տղա դու խաթա չես, ծարի տակ ինչ անեի։ Ինչ որ չտեսա, խա, կնա, կնակնի։
Նենց էլ է թուրը կանխելա գոտոց գիտի տես ասունցի ասոնա։ Եվ սպաներ, այս օրը մեզ համար իսկապես մեծ ձեռք բերման օր է։ Սիրելի զինվորներ եւ սպաներ, այս օրը մեզ համար իսկապես մեծ ձեռք բերման օր է։ Շնորհավորել Մխոյին, Ծննդյան կապակցությամբ։ Չէ, երկար բարատա։ Ցանկանալով նրան ամենայն բարիք։ Արա հերիքել ավելի սուս մնա մերպի տապի, արա մենք էլ գնենք էլի, արա։ Ya! İnç ես քեզ ու քեզ խոսում, արա։ Ես քեզ ու քեզ չեմ խոսում։ Արա հմբո։ Քունը չի տանում, արա։ Չէ, ի՞նչ անեմ չի տան։ Թող մենք քնենք գոր, արա։ Վծրի դա 21 22։ Էրե ի՞նչ է ձենները դերը։ Դե չեմ թողում քնենք, Մխո ջան։ Ով չի թողում քնես, արա, այ ողջար։ Ով չի թողում, հեծ հայլակ չեմ կարում դերից տալ։ Մրփի արա տափի։ Ya! Մի բասավիկները ինչը սրեք, ընկալքի կզվալվա վարա ուժի։ Ալի ռիբետը, սո թարգեք էլի։ Հերը հմբու, ինձ իմը պարգի կնի, հերը, ինձ իմը։ Չասկացավ, զակազով չի։ Հերը զակազով, հերը, ինձ իմը ասի, շուտ հերը։ Բարով արագին, Բարի արագին, արագիլ գարնան, արագիլ ամրան, իմ տան մոտ ապրիր, բախտի արագիլ,
Buyn yusir tsari barduk atari. Vağa etes erkilerov. Ha. Halala kezi ya pabri sarupçan. Ap mer vaştitselov bdi erki. Es mart çıka erkoh. Mevonu bdu. Ես վաղը զորամասից դուրս եմ գալու։ Ձեզ չեմ հասկնա, մեր վաշտի երկող չկա։ Էն երկրորդ վաշտի սաղ երկեն պարեն կուր խնանա, մեր վաշտի մենակ ռուբոնացո։ Մելո ջան, ճիգեր ջան, եթե ուզում ես, մենք էլ կարանք երկենք։ Դուք երկեք օրին չլինի։ Որ լավ լինի, Մելո ջան։ Ոչ խոսա, երկել եմ հատ։ Murkati moj murjane čik, murkati moj kacjone čik, murka Marusja klimava, prasi ljubimava! Tu rak krakazi, co tu vapše sluh čunis? Co, amo? Ha? Ale tu jerke, co? Skizbe voncer? Murka... Ha! Murka, ti moj murjane čik, murka, ti moj kacjone čik, murka! Ցոլնդեն այսօ մեկը մեկի ջերջանի կենցո։ Հա դե հիմա ի՞նչ անեն, այն մարդիկ էլ սլուխ չունեն, ո՞նց երկեն։ Ո՞վ է սերան չունենան, թող ունենան ձեռներն ո՞վ է բռնե, թող պարաբին աշխատասիրություն ունենան։ Եկուց այդ տղա սորվիկ նորմալ երկեք հասկացա՞ք։ Ո՞նց Մելո ջան։ Ո՞նց ո՞րն է այդ տղա սորվիկ, եկուց արավոտ պիտի հարցնեմ ո՞նց է, արդեն չգիտեմ, պարաբիկ սորվիկ իմանա։ Մելո հո այդ տենց չի։ Ջախ, պրեսիկ բանակ չէ, ստեղ չեմ կրնա չկա, ստեղ չես կրնա աղբրի ջան, սորվը ծնենք։ Պես չէ ստեղած պրինցիպը։ Պես չէ գագո, սորվիկ բարաբիկ եկուց կայք երկեք։ Անտոն, Անտոն, ես դու չես երկեց, ու ես վերջերս դու երկելու այդ իշխոր սեր ունիս։ Չէ ապա, ես չեմ կարա երկեմ։ Ծա իշխոր դու գերկես, դու ես մարդ չի երկե, բարոսը դու գիտես ուն մոդը գերկես, ինչը գերկես, ու երկացանք դե ու իշեցը։ Բարաբիկ կայտ տղայքուց։ Շոտ չտող ես տնաշենի, կոն է նորմալ հանի են չեր չղոմ, լավ էլ թանք շոր են, գիտես։ Դու առակամած ոտը պոգիր, դու վայր են իա, գիտես։ Հա ասկացանք էլի քոննա դու ես ուտելու, բայց ո՞ չտես գյորմամիս չէ սաղջի, մրնդեն այ է, դու սաղջիկ իրա հալով չի մնում, հա։ Ահա, դավայ, դավայ, միատել, միատել, դո բերնինիչի, դավայ։ Անտես էլ այդ հաղթանակները բավական ակտիվ սկսեցին, դավայ, միատել, բավական ակտիվ սկսեցին երկու բռնցքամարտուիներն էլ այս առաջին ռաունդը առան սերա հետ երկուսի նպատակն էլ նույնն է, հարցակողական հարվածող բռնցքամարտիկներ եւ էլե էյ հոլտ, ինչ է սենդ գցի գլուխը, չես իքնի, արա։ Դու ես խամազին ուզում ես հազար անգամ ասա, մենք կարանում են նենց, ոնց որ իրան ձերա տալի։ Հալի մեկ եսի անջատի արա, շուտ արալա, անջատի լա։ Հենց այն տարածության վրա են կրվում, որտեղ… Մի հատ է ձենը տսել եմ, կել եմ կծեմ կարծուստակ, հա։ Կրունկների։ Դու հա կրունկներիս։ Պադյոմ, հելեք, վեր կաց, վեր կաց, տղեք, հելեք, վեր կացեք։ Գարիկ, այսօր ֆիզո չկա, այսօր տոնա։ Իմ համար ամեն օրը ֆիզո է։ Բախ, մորը սպայծալերև, իս ազիզորով փոխանեք բարկի վայելի, հելնը մը ֆիզո անի էրեն։
Տղեկ դել եք, վայ։ Հեն, լաչավ, բեվեր կաց, հեն։ Սորով նայար, ես ող չարին նայա։ Սաղ չէ չկնավ հիմայականում, հես այս դրան կներ ծույս կտավ կայնի։ Պարոն ավակ լեյտենանտ, իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտարոց դեպք տեղի չի ունեցել։ Երկրորդ վաշտի հերթապահ կրտսեր սերժանտ Փիրումյան։ Շնորհավորում եմ, Փիրումյան։ Շնորհակալություն, ես էլ ձեզ եմ շնորհավորում։ Վաշտը ինչով է զբաղված։ Մարդությամբ։ Պարոն Մելիքսեցյան, շնորհավորանքի խոսքն է, որ ասել էի, դերեր եմ։ Դուք տեսնում։ Արագացրեք, որ ես աստու գատեսա, շուտ արեք։ Լավ, Փիրումյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն բարակներ։ Շնորհավորում եմ անկախության տարեդարձի կապակցությամբ։ Ուրա! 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 Այսինքն հենց ինձ ընդ չեն շնորհավորել։ Մալադեց։ Այսինքն լավի մի էքսկլյուզիվ է։ Հապեր մի բան պետք անենք, դուրս գանք քաղաք։ Հա, դուս ես ասում։ Բայց այսօր լիքը մարդկանց ուվալենի են տալու։ Դու արդեն երգում ես գակ։ Արա չէ, արա համո, ո՞նց երգեմ։ Բա հիմա ի՞նչ ենք մելոին ասելու։ Գնանք ստուգելու ա, չէ։ Արա ապե, պետք ա հունձու խմել։ Հունձուն ապե, օգտակար ա ձայնին։ Էս այստեղ մաքրենք, պրծնենք։ 20 տարի առաջ այս օրերին Խորհրդային միությունից անջատման եւ անկախության ուղին բռնած Հայաստանում տեղի ունեցավ պատմական իրադարձություն։ Անկախության հանրաքվե Հայաստանի Գերագույն Խորհուրդը 1991 թվականի սեպտեմբերի 21-ին ԽՍՀՄ-ի կազմից դուրս գալու վերաբերյալ հանրաքվե անցկացրեց։ Անկախության վերականգնման հարցում հայությունը միակամ էր։ Սեպտեմբերի 23-ին Գերագույն Խորհուրդը պաշտոնապես ազդարարեց սեպտեմբերի 21-ին անցկացրած հանրաքվեի արդյունքների մասին եւ Հայաստանի Հանրապետությունը հռչակեց որպես անկախ պետություն։ Իսկ սեպտեմբերի 21-ը դարձավ անկախության տոն։ Ինչի կապակցությամբ ձեզ շնորհավորում եմ։ Ուրա! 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 Գունդ ապսալ զգաս Հանդիսավոր երթի։ Ըստ վաշտերի, առաջին վաշտը ուղիղ, մնացածը աջ, դրծ, քայլով մարշ։ Ծա, ծա, աջ, ծա։ Ծա, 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 ծա
Ձախ, դարձ։ Այսօր շարժվում ենք ըստ տոնական պլանի։ Տարբեր խաղերում միջոցառումներ ենք անցկացնել։ Բայց մինչև այդ հիմա ասեմ եմ արձակման թերթիկ տալը, որ գնա պատրաստվի։ Հանգստացեք։ Գնալու է Գարիկը։ Բայց, ես որ գնամ։ Ձեն չի լսել։ Հա, ես գնամ չի։ Գնալու է Ռոմանը, Աբուլիկը։ Դուք շուտվանից չեք գնացել։ Էլով է գնալու։ Ես որ գնամ։ Հա, մեկ էլ դուք, Հաջիկ։ Մեկ է Մխոն, երեք իրացանուններ։ Երեք թող գնար։ Ես Մխոին կտամ։ Մխոն չպետք է գնա։ Ինքը ինձ պետք է։ Երեք այդ տղու ծնունդներ։ Ինքը դիտավորյալ չվերցեց թերթիկը, որ այսօր գնա դուրս։ Ասացի Մխոն ինձ պետք է։ Ինքը պետք է մրցույթին մասնակցի։ Վերջ, ես սա։ Այդ պամիդորին ազոտ ենք տալի, լավ ենք անում, շատ էլ ճիշտ ենք անում։ Շատ ճիշտ ենք անում, որ ելշիկի մեջ մսից բացի ամեն ինչ էլ աղմենք էդ հմա։ Հա, շատ էլ լավ ենք անում։ Շատ ճիշտ ենք անում, որ հոտա ծաբրանքը ակցիայի տակ կուխնենք էդ հմա։ Հա, մեկը թափելուց ձելնտու է։ Լավ, լավ, մի թթվի, բանում կենենք։ Ես իմ արձակման թերթիկը կարամ քեզ տամ, Մխո ջան։ Արե, Ռոմա, դու էլ չես ասի մի հատ նես բան կասես, սաղը սապուշկի կդրենք։ Չէ, իսկականից կտամ։ Մենք գիտենք, որ դու անգերոջ մեղած ես, բայց նաև գիտենք, որ տենց բան չկա, որ մեկը իր թերթիկը տա ուրիշին, դրանք սաղ գրանցված են չէ։ Է, այ քեզի բան, դու էլ սամավոլ կա գնա։ Համ էլ այսօր ամսի 21-ն է, քեզովա բռնողը որ։ Դե չէ, հա, այդ ուրեմն որ 21-ն է, ուրեմն կարելի է ուղիղը մեսենել, որ բաբշե կաննի, հա։ Հաջա։ Տրամադրությունը մի քիչ։ Դե գնա Մխո։ Գետինը լիզե։ Տո լիզե, լիզե, արդային լիզե, ապճան է, դի երեկ բանջել ենք սան։ Արդային լիզե։ Պուվ էրա, պուվ։ Գուրի դասականներին կարթացեք, հրա համութ, համութ։ Ես իշ սերունդաներ ձանում, ես իշ թվայնացված ուղիղներ են, բկարթալը ուր մնաց։ Հետո էլ կասին, ուչ իշ կամպուտերով կկարթան, կամպուտերը տվիր երեխ ու ձերը պրծավ։ Կամ ասենք ինտերնետ ես մտնում, մի հատ նորմալ սայթ, ասենք որտեղ մենը գրքեր են, իսկ գրքերը սիրում կարթում, կարթում, կարթում ես մեկի հոպ, սեկրանի վրա մի հատ կիսամեր կաղջիկ եկավ։ Գալիս ասում է, խոչիշ մինյա։ Արա ասում ես, նետ, նի խաչու, գնաս դից արա։ Մեկ ասաս չասաց էլի գալիս արա։ Բանինք տես բաներ նայել ենք արա պուջուրվեղ։ Մենք կշերը մտնում ենք յորղանի տակ։ Մի հատ իսկ հան ծակի ենք բացում, որ նայենք տելևիզորով տենանք տղեն ու աղջիկը ոնց են գրգվում, ընդամենը, վսյո։ Ես էլ մեր տեսածը։ Լավ է արա, ասում ես էլի։ Ես էլ ասի նեղված եմ յանի քիչ խոսամ։ Սաղ ես դուլումն էր էլի։ Գիր կարթա, գիր։ Թե չէ էդ դրան, որ ես տեսա, չէ, իմ որ ասի նի խաչու։ Դու տենայիր, լոզերը դիտելու էր, խիքիս նոր եմ ճանաչին։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմների հետ։ Այ Ocean X8 քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեսներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։
Դե ուրեմն իմ խոսքի վրա մի արի։ Լավամարդ ես դու զգալի էլի։ Վարդենան ինչքանով է սիրուն։ Ես այդ մարդուն ասում եմ չպետք է գնա, դու եկել ասում ես գնա։ Իսկ ինչքանով է սիրուն, որ չգնա։ Եկ այդ մարդը եկել խնդրել է, ասել որ այսօր տամ իրան արձակման թերթիկը։ Չհասկացա իրան ծուզելով, հա։ Երեկ էլ այդ մարդու ծնունդը թող երեկ գնար։ Թե պատվերով համերքա, ով երբ ուզի, ոնց ուզի, ինչ ուզի անի։ Ասել եմ չպետք է գնա, ուրեմն չպիտի գնա։ Վերջ։ Հավես, քեզ այդ ինչա գնում, տանք թող գնա էլի։ Այսինքն փոքր հարցերում եթե թուլացար Վարդանյան, վաղը միսուր դեմները չես կարող առնես։ Ասել եմ չպիտի գնա, ուրեմն չպիտի գնա, վերջ։ Բայց ասա որ փոշմանել ես, հա։ Դա խոսքը էլի ասել ես, էլ արդեն չես կարա խոսքից թե դ գնաս, պրինցիպա էլի, հա։ Պրինցիպա թե ինչա, չգիտեմ։ Էտա։ Մխոն գնալու։ Չհասկացա։ Ես այդ արձակման թերթիկը իրան տալու եմ։ Ես էլ չեմ ստորագրելու։ Տենա մեր ո՞նց է գնալու։ Ու վաբշե պարոն Վաշտի ավակ, քո իրավունքներն ու պարտականությունները լավ իմացի։ Եկելիս բան ասորացնում։ Վայ վայ։ Եկեք, էտ ավա հերթով երկեք։ Չիդեմ, չեմ կրնաց, են չունի մտպես բաներ չսեք մոտս։ Դուք են տբերնեք, որ մեկ հիշերվան մեջ ձեր ցենը պիտի բացվի, տավայ։ Ո՞վ դի երկի առաջինը։ Համոն էլ ջան։ Դու ես առաջին երկու, տավայ սկսի։ Ես։ Հա, տավայ սկսի։ Մելու ջան, ճիկեր ջան, ախր մենք պարապել ենք, ամեն ինչ արել ենք, ամեն ինչ օգտա։ Գիտեմ, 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 տավայ երևա երկե մի գլուխ արդու։ Հա։ Моя мулатка, шоколадка, этой ночью все будет гладко. Моя мулатка, шоколадка, я люблю... Черки, сука, ампирес, кези бы димешься на млету и еркица. Ай, мэлла чан, ай, чикер чан, ахар инчанам энк чи бацвум, има инчанек вор чен карми я чен карми. Эсэцо, чи бацвум чка, чи бацви мисэлэ минчера. Ира, айдэк парабе. Ага. Давай, лету ерки. Երկե, հանդիսատեսը քեզ է սպասում, ամլետ, դավայ։ Յամուլատկա, շակալատկա, շակալատկա, էտի նոչուս։ Ախա դու աննորմալ չես ծո։ Ձեզի քսեմ նորմալ բարաբեք երկեք, աչքի տեղը ունկնեք, անեք այդտեղը։ Ձեզի քսի նորմալ բարաբեք, արա երեք ավելի լավ երկեք, քան այսօր։ Ոբշեմ լսեք ծոնզի չի հետաքրքրել, մինչև միջոց առում երկուսն էլ չոտկի հադիկ-հադիկ կլգլալով երկեք, հասկացա։ Բայց ոնց որ իմ մոտ ավելի լավ ստացվեց, հե՞։ Ես շոկոլադնի զայեց, ես լասկվի մերզավեց։ Արա ձեն է տարա։ Արա դե ատեր, արա ձեն չկա, ախր ոնց երկենք, ոնց երկենք, հա չեմ հասկանում ես։ Էյ, երկեցիր մոդը։ Չէ, էլը։ Էնա մի հատ շնորհավորանք է տվել, որ միջոցառմանը ասեմ։ Ինչ շնորհավորանքի։ Դա շատ գիտեմ ես, քիչեմ է կարդացել։ Հա մի հատ կարդացես ինչ է։ Էյ, բաբշե ավեսը չկա։ Դու չգիտեմ քի այդ ինգեի մետևից է։ Եթե շնորհավորանք է տվել, դի կնշանակի այդպես դե ինգե։ Էդի ինքը լրիվ ուրիշ ձև ան։ Տոտե քիչ խոսա է։ Անպայման սորվիս է դի։ Ջամշեն ջան։ Հոբեր ջան, Ջիգեր ջան, դու կարաս մեզ երկել սովորացնես, հա? Ինչ չեմ ասում, ախ դաներ, ախր պետք է ձայն ունենակ, որ կարողանաք երկել, երկել, ինչ չի երկել։ Ձայն ունենք Ջամշեն ջան։ Յո։ Դե կարող եք որևէ ասենք կատարում եմ, կարող եք նման։ Այո, իհարկե։ Բայուսիտ մատաղ ջիրան, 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 մետաքսյուսիտ մատաղ ջիրան, ջիրան, ջիրան։ Այո, այո, մավորը դիզերը բացեն ունեցողներն ինչ ասեն, այդ հարա աղբորպես թողեք գրոցեք ձեր հարակյատին, գորշունեք իմ հետ, ձեր նավարեն դաբրին դուք թողեք գրոցեք ձեր հավեսը չուրեմ։ Ա Ջամշան ջան, հիմա ի՞նչ է, չի լինի։ Ասացի դուք ոչ չի լինի, վերջնա թողի գնացեք։
Չամշյան ջան։ Եա։ Չիկեր ջան, դու մեզ օգնի սովորացում ենք երկենք։ Մենք քո լավի հատակից հաստատ դուրս կգանք, հոսած չենք թողի, Չիկեր ջան։ Եա։ Իհարկե։ Դա ի՞նչ, բայց ասե, դու գիտեիք դարը, այնպես չի որ չի լինի, չէ։ Կլինի, հա, այո։ Մինչև միջոցառումը ստեղ կլնենք։ Մեղավ։ Ճիշտ այդպես։ Քաղաքում է ձեզ լավ կպահեք։ Զինվորին վայել։ Մի դավայ գնացեք։ Մխո։ Ապեր, ասում եմ տղեկը գնացին։ Հաստորեն քեզ լրջով չտվին, էլի։ Դեն տա դուս գալի։ Երան իրանց չէ։ Հիմա ով գիտի ինչ կայֆեր կայծեր են անելու։ Քեզ է պտի տանեին, էլի։ Քեզ հասնում էր։ Հլասա ինչի։ Բայ։ Քո ծնունդի պահով այ ախպեր, դու գնայր հավեսով, դուրսը շախով շուխով ծնունդդ վեշեիր։ Հե, ափսոս։ Արա կարող է քեզ Մելիքսեցյանը ուղարկի, որ ինձ վերջնականապես տապալ ես։ Ինչ ես կոշով խփում գլխիս, ինչ ա ուզածը, թո հել գնա ապրեմ իմ համար, էլի այ ախպեր, մխի թարմ ես հան ես քո մոմենտով։ Հա, Մելիքսեցյանն ա ուղարկել։ Ասաց գնա մխոյին ասա, թող շուտ գա, որ հեսա խաղեր ենք տալու։ Էй, ասում եմ խաղեր ենք տալու էլ։ Խաղեր ենք կազմակերպելու։ Արա, Պիերանի քես լուրջ եմ ասում։ Հա, լուրջ, այսից ամբողջ ուղնուցուցովս Երանի եմ տալի քես, գիտես։ Դե հել, հել այ մարդ է, հել գնանք տենանք էդ ինչ մրցույթներ բանը կազմակերպում Մելիքը, հել։ Արա, հմբու։ Ավի լավա դու ինձ մետ չփես, քան այդքան խոսաս, արա։ Հա լուրջ եմ ասում, այ ախպեր, ավելի քիչ կջղայնանամ, որ մի հատ չփես, քան որ այդքան հելի լեսես բզի խոս։ Վայաման։ Մտեք։ Բառն ավագնեցնա ճարքային համբարձման ներկայացրել ձեր հրամանով։ Համբարձումյանը։ Էս ի՞նչ ա ձեր վիճակը։ Ինչեր վազում համբարձումի հետևից։ Ձենանի։ Հետո էլ արձակման թերթիկ ես ուզում։ Քեզ ինչի համար արձակման թերթիկ տամ։ Դենաս որ չնայ ինչ էիր անելու այս տղով։ Ասեք բա շուտ արեք։ Լսեմ։ Շուտ արեք։ Ես սրտով շնորհավորում եմ ձեզ, դու իսկականի շատ լավ ստացվեց, ձեզ ուղի դեք, ասենք դու շատ ընդունակ եք, մի անգամից շուտ սովորացիք, էլի հասկանում եք շատ լավ ես տղա։ Լավ, լավ, դապարտ ժամանակ չկա, հենց գնանք մեր չայրի մի կտոր հաց համաց, ու դենք հետո կտողի գնանք, էլի։ Ջամշեն ջան, մենք գնանք տենանք Մելոն հավանում արդեն չէ՞ նոր։ Ախը, զուն դա խելքի դարա, մեր Մելոնին չէ պետք հավարի կամ չհավանի արա։ Ապեր մեր երկը։ Յա։ Հանա ես ասում եմ լավա շատ հրաշալի դուք երկում են, դուք ասում եք գնանք տելոն Մելոն հայվանի, թե չէ, ես որ ասում հա էլ Մելոն ով հայվանի կամ չէ հայվանի չէ ասկացա, հել է գնանք մի կտոր հարց կուտենք, հետո գնանք կուզեք կհայվանենք, կուզեք չեք հայվանի, յա։
Ջամշեն ջան, ապի պես կարողը լավ չի, չէ՞։ Արա, չի հասկանալու, մի սենց քսոդից տեղ ես գոցել այդ պարապում եմ բանամանում, հալա մի հատ է վատա, հա։ Ջամշեն ջան, մի հատ գնանք լսի ու գանք ապեր։ Սուտե գնացեք դոլոսի արագացեք շուտարեք, գնացեք։ Ваш тշարվի, ваш тշարվի։ Հիմա ես քեզ պետք է խփեմ։ Բմեղքի չես դու այ խղճուկ արարած։ Չնայած դու դեր ամեն է ստեղցվես չէ։ Դա ժանը էլի։ Արագաց ու արևշատ ժան։ Այդ ոնց ես հարվածում։ Մի հատ նորից հարվածի։ Արև Շատյան! Ես եմ։ Պատրաստություն, գնմես քաղաք, հրամանատարն ասել։ Ով, ես? Յա, ընչի ստե ուրիշ Արև Շատյան էլ, կա? Արագացրու, գնա պատրաստվի։ Գնում հրամանատարի մոտ ինձ գցում ես, էլի։ Չէ, ես քեզ հրամանատարի մոտ չեմ գցել։ Ուղղակի իրան ասել եմ, որ արձակման թերթիկները վերջացել, հա՞։ Բազմերես լեռներիդ չգնախ գետաշեն, արծիվների բույնես իմ քաջ գետաշեն, բարբարոս ցեղերիդ անդադար սանձով, դու քաջերի օրան չգնա։ Երկերի ընտրությունը ով արել։ Ես սպառում եմ։ Հապկս։ Դու քաջերի օրան չգնախ գետաշեն, չորս կողմդ անդունդ են, ջամպի քդ փակված, երկնքում սև ու մութ ամպեր կուտակված։ Ես ինչ լուքս եմ ծնում դերը։ Հոգնես յոն սեղանը։ Հել ես իշտ տխնես յոն երաժիշտություն այի։ Լավ է։ Հել էվ շիխի մենակ հել էի գստի։ Կունին հեմբոյին հետս բերեի մի քիչ էշիշ դուստարի ես է վալթովմում կաբրեի բա։ Հել ես ինչ հարի ես։ Իսկ գնից հերեշք էր։ Ես ոնց որ հերեշք էր։Մտքերով է ելի խաղը վատովմունք է ավրել, դեն սկզբի շասկացա ինչ եմ ասում, հետո ջոգի, որ իսկագանից կեզ տենալով հասկացա, որ ոնց որ գլոբուսի վրա իրոք հրաշքներ են ըլնում, էլի։ Բայց ոչ քո համար։ Վայ, եմ են չի, որ պուպուշ ճան։ Որովհետև այդ հրաշքը քո չոր իրականություն էր։ Ջանիս կարելի է ձեր հետ ծանոթանալ։ Վայ կներ ես քուր ջան։ Չորս կողմդ անդունդ են, ջամպի քդ փակված, երկնքում սև ու մութ ամպեր կուտակված, կողքիդ հայկական շերերդ լցված, դու կասու կմնաս հավերժ գետաշեն։ Սիրելի զինվորներ, եւ սպաներ, եւ կա
Ես սպաներ, ես երկրորդ Վաշտեանից շնորհավորում եմ անկախության կապակցությամբ։ Բարուշ, բարուշ, սույդի չեղավ, ինչի լերվար։ Նա ինչ ա գրած։ Ասո ես ինչ ես գրե։ Ինչ եմ գրե։ Դեղ ինչ որ բեգը ավել ծրել է։ Կարմիրեին հակեր իրենց հարսներա, ծրշալերեն կաբեր իրենց գեղտերա, պատրոն դաշտ է եղեն գոսպանդեր նրած, հասիվով հարսներա բերնի մաբարա։ Այլ այլ ամբաց։ Մի ինչ որ կսեմ ուշադի լսեմ։ Բայց ջամշը լավա, չէ երկու։ Համբելո ջամ, ինչ որ կսեմ ուշադի լսեմ։ Դու ես էրե։ Որը։ Այս փոփոխություններ։ Մետ ինչ հայտարակություններ։ Հայ դանելիա։ Չգիտես, որ բեմ բարձրանալուց առաջ գոնե մի անգամ պիտի նայես այդ գրածը։ Թե քո համար մեկ էր։ Հեսա երկու արտահայտ վերակարգում կլինես, այն ժամանակ էլ կհասկանաս ոնց ալվում։ Իսկ ես համբարձում։ Ընդհանրապես արգելում եմ առանց հարցնելու որևէ բան անես։ Հասկացա՞ր։ Ճիշտ այդպես։ Թույ ես ձեր։ Փիրիմյան, դու էլ ինձ տալուց փոխանակ մի հատ նայես ինչ ես տալիս։ Ցաղդ կորցել եք ձեզ ես ձեր։ Ձեր օրա։ Այ։ Հիմա որ ասեմ, կասեք ասեց, Վարուշ ջան, երկու տող բան էր այդ տղա, չէր կարող սովորը իր անգիրանը իր ակուրատնի ասել պրծնենք։ Որիստը լուրը։ Հա։ Սատիստե մարակեզի։ Փիրունան։ Որտե՞ղ։ Ասո կուտը չուտես։ Օրայ մոցա, ես քեզ դես ինչ կանեմ։ Տավես դից։ Բարթեր բերեմ բարթեզից, ցաչուր բերեմ աղբյուրից, աղբյուր բերեմ երկենքի շան։ Ջան, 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 քիրուն մարալ քեզ համար, ոչ քուր ունեմ ոչ դատար, երեք եմ սերս անդակա։ Այս երգը նույնպես նվիրվում է Մխո Արևշատյանին։ Հա, լավ այն։ Հա, լավ այն։ Հա։ Իսկ այսօր քո ծնունդն է մեծացել ես դու արդեն, իսկ հրճուկ տուն ապաստանքը թողնել են, թողնել են։ Հեմբոս տեղ է։ Հաս տեղ է։ Լավ պրձանք, ես սելի բայտե ժամանակի չուտքը։ Hop! Ah,